gerek WCAT AD Gids Food Cat'de. Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքնումարի քա Եվրոպայում մեծացած և մանրացած գներով։ Գերեք WCAT AD Gids Food Cat'de. Ես դու ինչ քո դիսպեչերանոց ելնի, դու մեր առավոտքա։ Դուրն ես։ Հա, ինչ ես, քեզ։ Բայց ինչ կանա։ Քա ինչ պետք է դես, գրապած, գրապած, ես քո շվեյցարյան եմ, գրա։ Հա, անջիկա։ Մնակ։ Այ տնաշեններ, ես օրը չաշ դարա, ուշանում ենք վարդը ու որը գալու է։ Չի օրը եկել է, սամոտ չի է, կայդրեքեր կամտրա, կամպինացիով կան գրեգել ես։ Լղտիկս, ես վիճակով ոնց ես ինձ գրգրում։ Սերոշ, ես երազ ամենակով Это чисто этот тарс наил. Твой поезд давно бубу. Сай, ну голубой звезд. Халат спеши. Качись, а работай. Книг Мартин Сахастана. Там Арчунинг. А ты осел? Сангла. Сереж, лечи панера. Ты не манушик из этого. Менак чикрванька. Арев туререк, тадерек. Гам я скочкем, Джемикус. Че, я скочкем. Сай, ну голубой звезд. Деградцы, Гамыш. Ահա գինը արդեն դու պանգնիկ, գիլ անուշա, գիլ անուշա, գիլ անուշա, գիլ անուշա, ահա պոխ մեզ լախը ճշտի է, բույ խալատով չէ ճշտի է, ումոմ դե։ Չիմիկս, ասեմ չի գնամ ոթակայան, հմ։ Չէ, յա, բարդի դերս կմտնի ընդանիքի դերության մեջին կմ ոտով կա, տրոլեմուս կրստրու կա։ Ոտանամականից էստեղ տրոլեմուս չի գալ Իմ աղջիկս պես պադամատներով մանչիկա քեզի պես ընիկ կմտնե ընտանիքի տերության մեջ։ Բա ես ինչ անեմ, Ջեմիկ ջա։ Դուս մնաց այլ ուղանդերի, քեզ է կործ է գտնինք։ Սերոշ, քելե, իչի վար խանութից փուչի գարու լենտեշ, ամբողջ տունս պես սարտարեմ։ Այդ դիզայնը ես անեմ, էլի Ջեմիկ ջա, համ ճաշապով կլինի, համ սիրուն։ Քեպի իգամ։ Դոնի չիվար, լուսիկի ծապլին պեր, ենը սիրեգանի պերած գին կարդիկ բանանքը չրով, լստենգը հշերում, աչկա լուսան կուրանքը, հարևրդելնա։ Ջեմիկս, հիշացնեմ, որ մենք շատ կիչ ժամանակ ունենք, մի ժամա մնացեմ։ Ան, դու ծագը, հենիք եցեք, նա ստարտ Внимание! Марш! Սոսջա, քրոջը վերադարձը վրաս թանկ նստեց, տալիս սիրով նվիրեցի ձայնարարերիցս մի քանիսը, էլ ուշ չունեմ, բայց դեռ մի քանի հատ փուչիկ էլ պիտի փչեմ։ Հուսով եմ վարդի վերադարձով իմ կյանքը մի քիչ կթեթևանա։ Քնելուց նասկիները չհանես, դե որ չմրսես էլի։ Աչքս ճամփիդ քորացնող քո Անուշ։ Անուշան, շուտ էր, շուտ էր, նիկել պչէ, շուտ էր, յա։ Տիկին Ջեմիկ, կլինի էլ չպչեմ, չեմ կարողանում էլ։ Այ որ մեն ձրին լսեիք, այդ որը չեիք, ինչ է հիշ ես կրմա։ Կոգործս ծով մոշ ուր թերսր թմրելո, չեմ ուզգում։ Թերմաշոնդես, հազարակամսըն է տրինի ռովկայան որ։ Տիկին Ջեմիկ, կլինի հարևանից նասոս ուզենք դրանով պչենք։ Կամի նասոս չարշես դրա եղջա, նասոս, ինչի մունատք են ես միշտերին, այդ ուշիկ ճան։ Չէ, չէ մրսել, ուղակի կոգորդ ծամա, որ պչել եմ դրանից։ Անուշիկ ճան, սիկ վերու պչէ, պչէ տրի ռովկա է, այսիկ որ պչեցիր, անոնքը պչես ու կպչես, պչէ դեմ ուվ սոնջտ կաշի ու պչէ, շու դերա, յա։ Ոնց
son pahenk menk gemenk. Sik sire gani perats ginine. Ha panela megi yekin churpats. Kudan karavanerin achkalusan kenenk. Te itablesla. Ջենիկ ձեր շատ կլինի ջուրը, ախր բա հոշ։ Լավ է, եկանում է բդենեք, կակսեմ տեի տակ լծրա յա, հայց ինչի խտոնց փողասը պակեմ, լից։ Լավ, էն ահն, ապես։ Ջենիկ ձեր բա կանֆետները ոնց դնենք, մասկովսկիները վրից, չէ։ Չէ, մասկովսկիները թղթերը շատ սիրուր են, թղթերը հանենք, մեջի կարամելքը չխտենք, հագենքը դրենք սեղին, մասկովսկիները դու բանգենենք, նոր տարում կուտենք։ Բայ, ծծովի կանֆետները ինչ անենք։ Ախ, սիրեգարը ստեղ բդեղներ ու սրտը ինչ բդենք։ Ջենիկ ձա, ասում իշնեմ խանութ մերկու հատ բանան բերեմ, թող մրգեղեն էլ էլի սեղանին հարևանները նայ։ Բանանը քեզ եմ արար։ Բարձրիչան, մեր հարևաններին որ կարգուտը ծեծած խնձոնը սպես փուրջուլուխի այդպես ծյորք ես տնես, դի գել կեղնի, դի համ վիտամին B, համ C, համ K, համ… Այ, Ջենիկ ձաջան, ոյս դու ինչ առատաձրըն կնիք ես… Տելամիա… Հանաբու ամութ է, հերիկի աշիսի, հենց որ չերմակ ոտներս կտետուս մի անգամից ռուբիլինգիտ կաշխատի։ Բապուրջան, իշես կուր, չայել, որսպես դուսկուկ այն գորկուսադը կպտտենք, սա որ կաշենք սին էրնեք սոր տիրոչ է, Kavak, Nabu, kaydures, Nabu, kaydures, ispatam edici ya, babet o zikhanas etes, ksemursik, vahdi teriz hamar, ksal kemsa, adesay surgu ka, menat sonsik isel ka, utam men, kat, zaykudan, vahdi vahdi teriz, etla palantunat. Հեգար սերոշ։ Ջենիկ ջան, այն պատվերդ կատարել եմ, երաժիշտներին բերել եմ, համեց ենք տվել։ Հարոյ մորքուր ջան։ Բարև, տղաճան։ Ծավացում։ Անցածելի մորքուր ջան, բոլորս է գնացող ենք։ Տնկեցի մեզ սիրոշ, սոգվում են, յա։ Ջենիկ ջան, դու ասիր գնա բաղնիկի մոտ, ես էլ գնացի տղեկին այնտեղից բերեցի։ Հարոյ, ինչի դիք ցավակցեն։ Մորացա զգուշացնել, որ ուրախության համար ենք բերում, ոչ թե տխրության։ Փաստորեն դու սակավի աղբե ջան, որ դու մեզ խապել ես։ Ուրախության արժեք ուրիշ գին ունի։ Քանաբ հասկացանք, յա։ Հետո չանք։ Բարի շենք։ Սանուգոններ։ Շեմ ենք չանք։ Հապ, գին, անցեք ենս։ Հեղջան, դե չալեք, բյալը տեստիք, ինչ լխի չալեք, ես կուզեմ որ, բյատ ռեպետից այն ենք որ, վարդի տերը սորկա որ մուզիկ այով թիմավոր ենք, չալեք. Աշկ ես մերա մորքուրջը. Կավայ, կա մամիտ կելեխը չենտիչ կչալես, իյա, ոսեցի մի ուրախ բանում նվագեք որ, Բե ուրախություն է չէ, էտը կալոսի պրգել էլ հելը, հելը պորձ է գելը։ Չալ ենք փողին մունոտ, որկու ճան չկասկացեց մենք լավ երաժիշտներ ենք։ Չալ ենք դեմ։ Տիկին ջեմիկ, պչոցի։ Հետր մարդու ճան, անուշի ճան, դե։ Տաշի Սերո համարնեց պսպես էլ ամետ, այսպես, Կասպես էլ բանք եղնի, բայտե սաբանոտ ապազդանի կուտագիտես, վարպես չկա։ Կարգույից մի անանգստանը, հինգ ռոպեից մեր աղջկը տանը կլինեի։ Սերոշ, սեղան տեսքիս պի գծեյա, կուկան որ կուտի։ Վայ, հիմա ինչ կեվ
չենք անելու։ Ափսոս, սոսը ստեղ չի։ Մի լավ կբարենք։ Բարձրուհի, հերիք չի քո այդ երկար քիթը ամենտեղ խոթես։ Սոսը արդեն պարող ունի իր հետ։ Փուչիկներդ փչեցիր բրծար։ Կա հերիք իր մի սուդեք, յա։ Մորքուն ջան, հլը մենք գործը շատ ունենք։ Երբ որ կսեմ, այն ժամանակը կեստա։ Էլ չի խոսը։ Եղա։ Անուշան գնա դուրը բացոր, վարդիկերս միանգամից մտնի հորած դու։ Գնա, գնա։ Դուրը արդեն բացել եմ, ավելի լավ է հիմա մենք ուտենք, որ թե դու կակ միանա մեզ։ Շատ ճիշտ ասում Անուշը։ Հալատ գենի Անուշը, յակսեմ ձեր չտակ։ Կավայ, հեն, դրանց են է, չալեք, չալեք չուտեք, չալեք, պարս եկ, պարս, չալեք չուտեք, տաշ, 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 Կասպես է պանք ես, կայսի չեղավ, յա, կայսի չեղեր, կորնամ ես, վարդիտ է, կավայ, կավարդիտ է ճանը, Աղջիկներ, հələ դուրը բաց, բարի կանուս, բարդի դերջա։ Ջեմիկս, դուրը ջարդեմ, կավայ կգեցի մի հոգ։ Բարդի դերջա բանը եղի, հա։ Մամ, հետո դուրս կգամ կխոսենք, ամբողջ թրիչքի ընթացքում զսպել եմ ինձ։ Կավայ, կորտամես, դա չի սամանը դու մեծ զուկարան, չի կարոր կզսպեիշ։ Կար, բայց ինձ չեն թողնում առանձնանալ։ Ինչի՞։ Դե անվտանգության աշխատակիցները տեսան ձերս գիպսի մեջը, մտածեցին տերորիստ եմ, անդադ հսկում էին։ Կավայ, բայց երեքս տանջել են, ձերքը չարդել են կուզեին, բայց դե սամանյոթը, հա՞։ Դե չելի, վայ, տենց չի եղել։ Հա, բայց ձերը դեն չի գիպսի մեջ, վարդի դեր։ Որ մի քիչ սպասես, դուրս կգամ, ամեն ինչ կպատմեմ։ Մորքուր ջան, մենք վռնասում ենք, հլա երկու հատ թաղում ունենք նվագել, նվագեն գնան։ Գցիմ է, յա, չես դեսնի բան է եղի։ Դե որտեցա, մի նվագ, նվագեն թողնեն գնան։ Լավ, վարդի դերիս պատվին, միադմ են կարավանը չալ է։ Օտանամայի ճամփը Պես չեն երկե, չալ է տրաճանում։ Ո տարամայի ճամպեքի վրա, ին կարավանը Իմ շանսոն, իմ դալիդան մոնամուղ։ Դե ուզեմ, գիչեմ կրնան դեր կճալ եմ, գիտեմ չգնան։ Ապրես, ապրես։ Այկնիք, հոդու խելագար չես, ամութա։ Հերար հերը դի, շուտ էրա դուսանի են, կոտորվան կարտեն, յա։ Կամայ, վարդ, Ձերաշիշները գնացին։ Համաման երմի գուջանի գնացել է մարդ, որնավ, ես ինչները երեխիս աշե։ Մայց է չորոտեմ, ես է եկի վնոսիտ կարը։ Որնամ ես սելքի շատարը։ Լավ, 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 կապ չունի, այդ տան համարթու տեղնա։ Հլա մի ապլի ծերեր ձա։ Հա, հա, ճանրաց։ Դա գինի կխեմես տու մերաց։ Կիչ, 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 ես որմա գինի խմողն եմ, յա։ Մեր ջան, անս սաղ սուտա։ Տերավորին տերնա տարել անտերին էլ գելը։ Ուրեմն լսեք, այս աղջիկը, որ ստեղ սաղ սալամատ կայնածա, այդ սաղի մոր շնորքն է։ Այս տղեն մոռացող տղա չի։ Կամայ։ Էհ, աստված ջան, թե մեղավոր եմ, ես էլ տեղավոր եմ։ Կամայ, կորնամ եսը։ Ձա ջան, զակուսք ես փչացնում լից։ Կամայ։ Կանոր խմար։ Աչկիս գժոտ տեղ այդ Եգիպտոսը, ոնց հավիտ մենք էլ տրաֆիկինգի զոլ դառնանք։ Բայց որ սոսը իմանա խմում ես կջղայնանա է։ Ես իմ աղբոր ջանին մեռնեմ, թողեք երկու օր դնջանամ, գնալու եմ չաստ, սաղին մրսցնեմ։ Ես էլ եմ գալու, ես էլ եմ
կարող։ Չէ, մի քիչ խոսք ես տվել։ Քսիրը կանձ սուրբ գիտես։ Մեր ջան, այս սուրբ հացը վկա։ Քո աղջիկը ոնց գնացել է, տենց էլ հետ է եկել։ Ու դու այսօրվանից սկսած պրոբլեմ չունես, այդ ես եմ ասում։ Նաբուի աղջիկը Ջեմիկի հույսը գյուլիզի թորա։ Մենք մեր սուրբ օջախի կենացը։ Սիգին բարդի տերը չէ, Սիգ, սուրբ հոխել է կա, Սիգի մաղջիկը չէ։ Ջեմիկը հանգստացիր, հանգստացիր։ Վանչ ծի ծաղալու եք նայվում, մամ, ես եմ վարդը։ Կավանչ, կեպին չուրական։ Ես կողական կեղտաց, ես էլ Սիգը չպրում, Տերասանի մարբենություն ծույց կունա, հմա, մարկտա։ Հմենք բարի գալուստի կենացը։ Մորը ձեր կարդի։ Բարի գալուստ է նշին։ Բարի գալուստ, բարի գալուստ, բարի գալուստ։ Սերոր ձյաձյա, ես հատուկ ձեր համար եմ բերել։ Վարճան իսկական նարգիլ է։ Հետն էլ յուրահատուկ թմբրացնող խոտեր։ Հայան գիչ է սայլուկ, բդի է դեկ հաշը ջիլիս սայլուկ նա։ Ելիս նարգիլ են վայլկույ հաչուկ է համարա, ես ու դու մի օր։ Ամոտ է, այլ եք ստեղ են լոջար արդել, իյա։ Ես էլ Անուշիս համար եմ վերել։ Մերսի Վարդճան, բայց… Դե, ոչինչ, մի օր կհարստանանք, խմորեղ ենք սարկենք, հենց էնպես մեր ուտելու համար։ Կախր Վարդճան, ձերը տեղած փողը տվլս պսըն դինն դին նվելները սարայ, կտորգում հրետ ծախսեր ապսուշ Վայ, բա ինձ ինչ ես բերել, Վարդ? Վայ, Վարդուի ջան, քեզ մի հատ թանկ խորուրդ եմ բերել, Եգիպտոսում եմ իմացել, մի հատ ձեր կինա պատմել, հասի վեր խոսում, ուրեմը լսի, դեմքի մաշկը լավ պահպանելու համար, գնելուց առաջ Վարունգի կճեպը չես դնում դեմքիդ, մի կես ժամ նայում ես Ռուբենսի, Ռաֆայելի ու Բոսխի նկարներին, մի շաբաթ հատ հետո դեմքիդ մաշկը նենց հատ ձգվում, դառնում է դահուլի կաշի։ Ինչ ես ասում։ Վայով որ սուտ ասում, բուրգերի արանքը խորովածանոց սարքի մի ամիս հետո տաք տա։ Աղջիկս աշխարհ է, տեսա արդեն ուրիշ է մենձցել է քո մամ, ես Վարդճան մեզ էլ չսի ախր, թեմդ ինչ է եղե։ Մամ ջան, ես գիտեմ դու ինչ դժվարությունով ինձ բերել ես, հաստրել ես էստեղ։ Վարդճան, ինչ ունեցուներ գրավեր դրել Լոմբարդում։ Սա երեխեքի համար է, մի գյորս պետք է տալի։ Մամ, ես այդ ամեն ինչը բերել եմ ու հենց հիմա։ Այն ի՞նչ ես բերել այ աղջիկ։ Նայ մամ, իմ Ոխ աշխատարձը, էստեղա, այդ շրդմը, որ փողերը չտվեց, ես էլ իրատանց սաղ եղած չեղած ոսկին հավակել եմ գիպսի մեջ բերել եմ։ Մերնի մեն բրիլանտը վիրուկա են, էլ Նիկուլին ճան մերնի ես գա։ Ինչ կուզեք սեք, սովետական կինոները պշատ ուսուցողական բնույթ կկնեին, հապա չի հիմիկվա սերիալները։ Ինչսս չեն ծույց տա, կամ գուլան, կամ իրայ միսկ ուտեն, հապը մի սերը մեկ է, տեստել ես, մեզ սերալ եմ գոր տղամարդը, կնիկ մարդ ու տել կա, կադոր տղեն է, պտի սետ է, հերը գործի եկի, հա, տեստ։ Նա մութությունա, բայ մայ մորացա, ես էլ եմ բերել։ Կասիչ կեշ մարդ եսիք որ է աղջիք։ Ես հանրահայտ Ռամզես Փարավոննա, դե աստի հոպարի հիշատակին բերեմ։ Յանի հաշկերը շատ է ուրե, հա, հոպարիտ մասին մտացեմ, կելի ռայդ է, թապես, իգարմության, ասիք թապես, ինպեսի պետ չէ։ Հա, թապեմ, ասպես ձեր Կորնամ ես։ Վարդ, Վարդ, բայց չկ ասացիր են ռուբոյի նկարները ոտիշ ճար են։ Անուշը կեզ կասի։ Լավ։ Կորնամ ես, երեխիս միստի բուրար ապարանդը տերի բոյով կարջխան։ Հերուս է միցար եկ բայց։ Չխպտից է նրպսակ եմ։
Ջեմիկս որ ասում էի ամեն ինչ լավ կլինի չէ իր ավարտը։ Ինչ դեմ սերուշ, գիտես մեր եմ, մեր օրյա ցակերի կովը չի եղնի, սիդը կկագնի։ Ասում եմ աղջիկս վարդս շատ ա փոխվել։ Գիտես մի տեսակ նրբացել ա, սիրունացել ա, չէ։ Չգիտեմ, չգիտեմ սերուշ, եկուց արդու կանուխ մեդում վարդիս հետ էր տամ պոլիկլինիկան հանձնեմ, անալիզները ով գիտի ախր։ Չլինի մտածում ես վարդի թերը։ Հանձնելու սարկել է բանտերը։ Ինչ ասեմ։ Ինչ ասեմ։ Բանտերի աղջիկս է։ Հետ մեկը չի կրնա նոր վիստիբուլար ապարատը խախտել։ Հետ մեկը։ Գիտեմ որ մամով չեն գմը, բայց մարդիս ունի ճայել է կրնա խոփ չինեմ։ Հասկացա, երկես հետ Ջիմինգ։ Ասում գնանք մեր տուն, գնանք է վարդի վերած նարգիլեն քաշենք ու Ես կրնա մտայքո տունը պալատ է, ես էլ քո հարեմի ամենակարգարուն ներգայացուցիչը։ Մենակ դու ուզես, մենակ դու ուզես, անմիջապես կդառնաս իմ այդ թակուին, կդառնաս միակ դղյակի թակուին, կդառնաս կյանքս։ Խեղդեմ ես քեզ սիրոշ, որ խեղդեմ քաղաքը մեղքես, հասկնած կմեղքես, հասկսա՞ր, աչքերով վերա որ իմանամ, հասկսա՞ր։ Ես կերս կերտում եմ, սը տղամարդ կանացաման։ Հել առան դրամ, որեմ համոզելու է խայտորա գեղրիք։ Լավ նաբ ու հասկցանք, պատ է պատ մի զարկեզի, խոսկերը սինքուվ։ Իսի տնից լավ կարչիկա ոնց էի կարոտել վայ կորչեն էդ եգիպտոսների ու շլդմները։ Որդյոն մենք էլ քեզ ենք կարոտել, գիտես ինչ դժվար էր առանցք է, սոսը ես տեղ չի, ես էլ մամայիդ հետ մենակ։ Բայց ամուշ ճիշտ եմ ասում, մարդ պետք ա տնից հերվանա, որ իսկականից գնահատել սովորի ու կարոտի։ Բայց ես այդ հնարավորությունը չունեմ, ես չգիտեմ իմ ամնիստիան երբ ա լինելու ու լինելու է արդյոք թե չէ։ Ոչինչ, սոսը շուտով բանակից կգա, լրիվ տղամարդ դարձած ու ամեն ինչ փոխվելու ա, դեպի լավ այ կտեսնես։ Մի բան եմ ուզում քեզ հարցնեմ, բայց ամաչում եմ, ավելի շատ ասեմ։ Ասա։ Մամուս ամուտ բուշկույլ ունի, բժիշկ ավելի ճիշտ, կանացի հարցերով ազբաղվում, կուզես ասեմ գնա ստուգվես իրա մոտ։ Բայց ինչի։ Դե Եգիպտոսը ինչ տանջանքների միջով անցած կլինես օրը քանի անգամ։ Անուշ, մեր ռիսնա այս տանջերը կլինի։ Ես Ջեմիկի աղջիկն եմ, այդ եգիպտացները ինձ որ տեսնում էին խաչակնքվելով դիմացի մայդն էին ասում, բա ոնց։ Բայց մեջները մեկը չկար հավանա իր գոնե։ Չէ, ես ընդեղ հասկացա, իմ պրտնի ամեն ինչը չի որ լավն է։ Աչքդ լուսեր, նաբո ջան, տեսար ինչ դասավորավ։ Գիտեմ, գիտեմ միսա, գիտեմ որ սա աշխարհ որպես լավ կով մանկաս, ինձի պես կնիք չես կնի, մատների նա կասաշ միսը։ Դե լավ ինչ որ է, կնին կարտեն, կնին ուշի է, կավայ, կավ է ժամին, ոնդե։ Այլո, բարսույի տուն ես, այ աչի դուք տանը շաբատուս չունիք, յա, ինչ, ինչ ղտե, ուլ, ով, Ռամզես, Ռամզես ի՞նչ։ Ընդպստիկը։ Արձանիկը։ Քայլանդերը, հա, ուրանի, ուրանի։ Դալեմ, ցելեմ Սիբիլի վերյոն, դու ասեցի։ Քայջտե, դե քիլիպեն, շուտերա։ Ես արդեն տարել եմ, գցել եմ, մեքենան էլ եկել էր տարել, երևի հիմա արդեն սովետաշենում է այդ։ Բարձուի կարես մի հատ նորից նորմալ ասես, ինչ ես լսել։ Ուի, դու ասեցի, հա։ Ուրեմն քնելուց առաջ նստեցի, ասի մի քիչ TV-ն այ։ Մեկ էլ լուրերը։ Հանգստացի սիրելի։ Չեմ չեմ գնա։ Բարձուի շաուրակի, հա։ Ուրեմն ասեցի լուրերով, որ այդ քո Եգիպտոսում։ Վայ, չեմ ծա։ Ով դե լավ էլի բան հանգստացի մի հատ հասկանա։ Չեմ կնա մերնիկա։ Ես պատմում եմ։ Ուրեմն ասեցի որ Եգիպտոսի ոստիկանները հայտնաբերել են դարի գլխավոր հանցագործությունը։ Ուրեմն որ ասցին, որ այդ Կահիրեի մայր թանգարանից գողացել են Ռամզես Փարավոնի փոքրիկ արցանիկը, հետքերը տարել են
հայ ռեժիսորի բնակարան, որտեղ էլ չեն գտել այդ արցանիկը։ Բա արցան այդ նույն Ռամզեսնա, որ ես տարա ու Մի անգստանը, մի բան կանենք։ Ախ, Գյուլիզար, որդերի բաժի տարվան, կայիչի կեսի կսի տունս կանտեցիմ ձերգով կծան։ Նղթի դիտ, հանգստացի, հանգստացի։ Ինչ կան էր, չասեցի։ Գինը ես մի քանի հազար միլիարդ թերի չելավ չենիշ։ Կապստիկ պան ես պես ինչ եղ պտի կրդի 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 Սերոշ, լսում եմ, լսում եմ ճանաս։ Կելը, կելը կնա երաժիշտերի համարը գիտեց։ Իհարկե, իհարկե։ Կանչը, ձեր սիրտս մուղամբ գուզի։ Ջեմի, սովի, հա։ Ջեմիկի մեծ աղբեր ու հանալ եգոր կեսը։ Ոնց դետ, չէ որ ես ենք հոգեսը։ Հենց հմի։ Մեր աղբուրը հաչս ես։ Սավորը դի սանդաշտ է։ Երեք դաբլիկետ AD Gids Food Kit-ը Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքնուբերի թե Եվրոպայում մեծացած և մանրացած գներով։ Երեք դաբլիկետ AD Gids Food Kit-ը